լավ գրիշա ջան, ես հենց եմ տանը գործեր ունեմ անելու։ Ախ։ Վարդան այդ ոտը թլը չես վիրահատել։ Չէ, աղբեր ջան։ Այն ժամանակ Աֆղանստանում ոնց ասկոլք են խփեց, այտենց էլ մինչև հիմա մեջը մնացել է։ Լսի, լավ խիրուրգ կա։ Մեր տղեկից է Աֆղանի։ Զիլ տղա է, լավ էլ թեթև ձեռ ունի։ Արի քեզ տանեմ իրա մոտ։ Այդ հետո կխոսանք։ Դե նայի չուշացնես։ Աֆղան, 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 Աֆղանիստան, ուժիր չորնի ծուլպան, над берегом реки. Афган, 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 Афганистан, кружит черный тюльпан над берегом реки. Афганистан. 84 թիվ։ Տոչայ աղբեր ջան, թրիկ 40 մետր ենք օգնում։